havuçları, biber asılları. Zor timiş panika ya. Orada da gezurur, talisi, bana. Ta et abi hiç. Kezuman dağır, kezuman takavuru. Mi gram bol, tüpüdü kalan. Բայց ոնց կարա տենց բանը լինել իրական Հայաստանի ռազմավարությունը կողնա մեր երկրի ինքնիշխան տարածքը։ Այո։ Դա նրա մասին է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքը դա պետք է կենտրոնանա եւ այդ տարածքում պետք է մեր խնդիրները լուծենք։ Այդ մնացած խոսակցություններին ընդհանրապես ուշադրություն դարձ։ Ոնց կարա տենց բանը, ոնց կարա տենց հարցը լինի։ Արզա որտե՞ց են դիզակին ելել։ Բայց որը ո՞նց է։ Որը ո՞նց է, որտե՞ց է։ Բա ուրիշ ո՞նց կարա։ Եթե կողմնակի մարտի կարդեն այս նույն մեր երկիրը ծիճակով միրա խորհրդից են գա երկրի մեջ ուրիշ բաներն ասում խանգարում են։ Դե դա քաղաքական process-ի մասը։ Դա քաղաքական process-ի մասը։ Սա որ ձերս ընկած մենք պետք է մեր օրինականության սահման երկրորդ բանը պատկերացրի հասկանալի։ Այսինքն մենք ունենք հլա եկեք բան, եկեք նայեք այս ցանկապատը։ Գիտենք, դες մեր ցանկապատը։ Դες մեր ցանկապատը։ Գալիս են ասում են եւ մեր ոնց էլ ոգևորում են, ասում են, չէ, այս ցանկապատը չի։ Այս ինելա ձեր, ինելա ձեր, ինելա ձեր։ Մենք էլ ոգևորում, մենք էլ ցանկապատից թռնում ենք դուրս։ Ու այդ ով որ մեզ բրդում է, որ մենք ցանկապատից դուրս ընկնենք, դրա նպատակն է, որ մեզ տան մեր պետությունը վերացնեն։ Մենք ասում ենք, չէ, այս մեզ ցանկապատն է, այս ցանկապատից են կոմ, մենք ոչ մի բանի չենք հավակնում, այս ցանկապատից այս կոմ ոչ մեկին պետք է թույլ չտան որևէ բանի հավակել։ Բարձրացածրեմ դրա անվանությունը, այս է դրա անվանությունը, ու սա ճիշտ դրա անվանությունը։ Պետք է այդ ճանապարհով գնալ։ Հա, դժվարություններ ենք հաղթահարել, խնդիրներ ենք ունեցել, բայց մենք այդ ամեն ինչը տեղի ա ունեցել այս պետության համար։ Ու այդ մյուս խոսակցությունները ընդհանրապես ուշադրություն մի դարձրեք։ Հա, կան ուժեր, աշխարհում կան ուժեր, որոնք չեն ուզում այս պետությունը լինի։ Հիմա մեր դրան մեր ռեակցիան ինչ էր, կա երկու ձև, որ ասենք քարուփետը վերցնենք, գնանք ասենք, է, ով ա որ չի ուզում։ Մյուս ձևն է նա, որ խելացի լինենք, ասենք ես մեր երկիրն է, այս երկրից մենք մի միլիմետր զիջելու չունենք։ Ուրիշի մի միլիմետրին չենք հավակնում եւ ուրիշին չենք էլ թողում, որ մեր մի տարածքին հավակնի։ Ինչն է սխալ այս պատմության մեջ, այս խոսակցության մեջ ինչն է սխալ։ Ոչ մեկ։ Էլի եմ ասում, նրանք ովքեր ասում են Հայաստանը այսքան չի, այլ այսքան է, հա մենք էլ ենք ասել, բոլորս այդ նույն մտածողության մեջ ենք։ Բոլորս առանց բացառության այդ նույն մտածողության մեջ ենք եղել։ Բայց մենք մեր պատմությունից, իմիջիայլոց պատմությունը մենակ 100 տարի առաջվանը չի։ 2 տարի առաջվանն էլա պատմություն, 4 տարի առաջվանն էլա պատմություն, 7 տարի առաջվա, 50 տարի առաջվանն էլա պատմություն։ Մենք պետք է սովորենք։ Այսօր մենք կենտրոնանում ենք այս երկրի վրա, որի տարածքը 29,740 3 քառակուսի կիլոմետրը։ Այ մի հատ է առանձինը։ Հա, այս բանն Արցախենն է։ Հա դե էլ թող կպցրածին էլի։ Դե կպցրած չի կարա լինի, որովհետև հիմի բանը։ Կպցրած չի կարա լինի, որովհետև ինքը էքսկլավ է, միշտ էլ է տա եղել։ Արցախենն է։ Ես ասենք մեր տարածքում չի եղել տա այն Արմաթայի հետ միջև։ Տարածքում ա եղել, բայց ինքը իրա ու մեր միջև տարածքը Ադրբեջան։ Այդ անկլավների թեման էլ, այս էքսկլավի թեման էլ, այդտեղ համանազատման գործընթացում առանձին կքննարկվի։ Իմիջիայլո ձեզ չգիտեմ, երեք տեսակ թե չտեսակ, ես որ գնացել էի ճակատեն, մեր ժողովրդին ցույց տվի բան, ցույց տվի թե այս ոսկեպարի համանազատման հետ կապված ինչքան աղմուկ եղավ, չէ՞։ Երեք ճակատենի ժողովրդին, որ
ոսկեպարի ցանկապատերը որ ցույց տվի, չգիտեմ տեսել եք ինտերնետը թե չէ։ Ճակատենի ժողովուրդն է, ծավի ժողովուրդն է, որովհետև ասում են մենք ենք ուզում մեր ոսենցը։ Ու հասկանալի է, որովհետև նորմալ քաղաքակիրթ պետական սահման։ Ու պետք է գնանք այդ ճանապարհով, ժողովուրդ ջան, պետք է գնանք սահմանազատման գործընթացում, այ այս ֆիքսելու համար։ Այնտեղերը, որտեղ սահմանազատված չի, պետք է սահմանազատում անենք, որտեղ առաջենք հետ գանք, որտեղ իրանք են առաջ, իրանք հետ գնան, պետք է գիծը գծվի։ Կամ կարա տեղերը լինի, այդ արդեն այնտեղ, որտեղ խոշոր կտորների մասին կլինի, որտեղ տեղեր կա, կարող ալնի գաղափար, եկեք 100 քառակուսի մետր մենք ձեզ տանք, 100 քառակուսի մետր դուք մեզ տվեք։ Եթե մենք չենք կարա դա անենք, մենք այդ ժամանակ եթե տենց թեման էլ լինի, պետք է հանրաքվե անենք, դուք պետք է որոշեք, ուզում եք դա թե չեք ուզում։ Ուզում եք, չեք ուզում, չեք ուզում։ Խոսքը այնտեղ բանի մասին չի, որովհետև մենք հիմա պետք է ճիշտ արձանագրենք, Ադրբեջանի հետ նոր սահման չենք ձևավորել։ Մենք այսօր եղած խորթային միության փլուզման պայն սահմանը վերականգնում ենք։ Էսա շատ կարևոր, որովհետև այս սկզբունքը, ընդ որում, այս սկզբունքը շատ կարևոր է, որովհետև հիմա մենք ասում ենք սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է։ Հիմի հա, մենք իրանցում մի քանի տների հետ կապված պրոբլեմ ունեցա։ Հա, բայց մենք չենք ուզում շեղենք, որովհետև այս կոնստրուկցիան, որ միտեղ քանդես, բանի այն դոմինո էֆեկտով սաղ տեղերը քանդվելու է։ Այս ամբողջ պատմությունը։ Եվ մենք էլ դրա համար, ժողովուրդ ջան, այս թեմայով ինչքան եմ խոսում, հեռուստացույցով, ազգային ժողովով, տենց, անմիջական շփումների միջոցով, ինչի որ դուք հասկան, ինձ համար շատ կարևոր է, որ դուք հասկանաք, թե ինչ ենք մենք անում, ինչի համար ենք անում, ինչն է պատճառը, որ դա անում ենք։ Մենք անում ենք մի բանի համար, որ ով ասեց, մեր ընկերներից մեկը ասեց, թորանս էլ հետը կտան։ Ես հետը։ Հա, մեր նպատակն է նա, որ դա անելու կարիք չունի։ Մեր նպատակն է նա, որ թորանդ վերցնես, գնաս քո հեկտարների այգիները մշակես, ավելի թորանդ վերցնես, գնաս հարսանիք անես, թորանդ վերցնես, գնաս թորանդ հյուրանոցի բացումը անես, արտադրամասի բացումը անես, հասկանում եք, մենք պետքա էլեմ ասում, մի քիչ կարողա, մի քիչ սրում եմ, բայց մենք բոլորս էս տրամաբանությունն էս մտնոլորտը ստեղծել, որ Հայաստանում ապրելը մի հատ էլ նեղվել է, որ պետք է անընդհատ տարապենք, անընդհատ գոյատևենք, անընդհատ մակա, ոչ ասում ենք հերիք է։ Ու դա մեզ ինչով են դա արել, ասելով, որ չէ, այս ցանկապատը ձերը չի, ձերը ավելի շատ է, այս ցանկապատը քանդեք, դուս եկեք։ Ու դա մենք արել են, որ էսել կորցնեն, որ Հայաստանում պետու, որ դուք պետություն չունենա, որ դուք պետություն չունենա։ Ես ասում եմ, չէ, մենք պետություն ունենալու ենք ու մեր պետությունը պետք է հարատև գոյություն ունենա։ Սերնդես սերունդ էս ժառանգությունը, էս ժառանգություն։ Ու ընդ որում, ես մի բան էլ եմ ուզում ասել։ Էս մենք պետք է կենտրոնանանք սրա վրա, ուսա ձև պետք է չլինի։ Իրար աչքով տալով չէ՞, որ հա մի քիչ մի նեղենք, սենց ենք անում, հետ ոչ։ Մենք պետք է հստակ ասենք, որ մեր պատկերացումը հարատև, Հայաստանի Հանրապետության մասին էսա։ Որտեղ սա մեծ պարգև է, սա մենք չենք հասկանում, է ինչ ունենք, չենք հասկանում։ Այդ մեր ազգային խասյաթի մեջ կա, մեր ունեցածը չգնահատելով գնալ ասել ուրիշ բան։ Մենք այնքան պատմական Հայաստանի մասին երազել ենք, որ մեզ այս սիրելի, այս մեր սիրելի հայրենիքը մոռացել ենք։ Հլեկեք նայենք էլի ժողովուրդ, 30 տարվա պետություն ենք, 30 տարվա պետություն ենք, եկեք գնանք նայենք, մեր դպրոցները գնանք նայենք, մեր մանկապարտեզները գնանք նայենք, մեր ճամփեքը, այս 6 տարի է սարկում ենք, ես Սանոսյան նուրա, ասում եմ, բայց լավ, այսքան սարկում ենք, հլը չի երևում դրա բանը, չի երևում, ես երբ որ ճամփեն դուս ես գալիս, ասում եմ, լավ, այսքան սարկում ենք, հլը քանդված է, բայց ես չեմ հասկանում, սա բան է, սա մարդկանց համար երկիր է, թե մարդիկ են երկրի համար, որ տառապեն, վերջ այդ մաքարելու, այդ գոյատևելու ժամանակները պրծան, եկել է ապրելու ժամանակը, եկել է ապրելու ժամանակը, ու իմ առաքելությունը ես հետ եմ համար, հա էլի եմ ասում, ասում են սենց ես ասել, սենց ես ասել, այո տենց եմ ասել, բայց ես այսօր եկել եմ, այդ ասացի միջ, այդ էլ է շատ կարևոր, ոչ մեկ չի կարա ասի, որ դու ջանք չես գործադրել, որ նենց լինի, նենց լինի, նենց լինի,
ամեն ինչ էլ արել եմ, բոլոր հնարավոր, ինչ հնարավոր է արել եմ, անհնարիններն էլ, բայց մենք պետք է այդ մեր անցած ճանապարհից հետևություն անենք, որովհետև մեզ ֆիթ են տալիս կողքից, մեր բոլոր հարևանները այդ ճշնամացնում, որ իրանք այդ բանի մեր ձեռքերով շագանակներ հանում, հերիք եղավ, բոլ եղավ, բայց մենք մեզ խելոք ժողովուրդ ենք համարում, չպետք է թողենք, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ, չպետք է թողենք, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ, մենք պետք է մեր միջավայրը, մենք ստեղ ենք ապրելու ժողովուրդ, չենք կարա այս Հայաստանը վերցնենք, գնանք Ավստրալիա, ինչ անենք, չանենք, մեր հարևանը Իրանն է, մեր հարևանը Թուրքիան է, մեր հարևանը Վրաստանն է, մեր հարևանը Ադրբեջանն է, բայց մենք մեր հարևանները չկարենանք հարց լուծենք, ամեն անգամ գնանք ուրիշ տեղից մարդ բերենք, ասենք եկեք մեր հարևանի հետ մեր հարցը լուծենք, 1 2 3 հատ 4 անգամ ասում են, լավ սպանեք, գնացեք դուք, մենք մեր դարդ ունենք, կարող է մեր գործերը թողած սաղորը պիտի գանք ձեր չափարների հարցը լուծենք, մենք կլուծենք մեր չափարների հարցը, եւ այս հարցում ին ձեր աջակցությունն ապե, ու ես համոզված եմ, ես էլի եմ ասում, սա շատ կարևոր բան է, ես եթե իմանամ, որ ինչ-որ բան սխալ եմ անում, ես չեմ կարա այսօր ոչ պլանավորած էր, ավտո էր, կանգնած էր, տեսա մարդիկ են նստած, ասի կանգնեք, բարև եմ գնա, եթե ես իմանամ, որ վատ բան եմ անում, ասում են դավաճան, եթե ես իմանամ, ձեր աչքերի մեջ ոնց կնայեմ ես, ոնց կգամ ձեր մեջ կկանգնեմ, ես այնքան համոզված եմ, որ ճիշտ բան եմ անում, եւ անում եմ ձեր համար եմ անում, որովհետեւ գիտեմ, որ այսա բերը, այս բերը ես պետք է տանեմ, ու պետք է տանեմ, տեղ հասնեմ, հանուն նրա, որ թորնիկի հետ ոչ թե այնտեղ գնալուրն ես, այլ քոտունը, քոտունը, ամեն անգամ հալի ձոր մտնելիս մենք գանք տենանք, ասենք փոխվելա, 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 շինու հայր ենք, ծուցանակները չեն, հալի ձոր, ինչ տարբերություն, ոչ, նույն ամայքն է, ես ամեր տրամբարություն,